Ողջույն։ Հայաստանի Հանրապետության վարչապետը մեր երկրում սովորական քաղաքապետի չափ իրավունքներ ու լիազորություններ ունի։ Մի տարբերությամբ որոշում է նաև ոստիկանությունը ոնց օգտագործել, պետական շենքերը ոնց պահպանել, ինչքան փող ծախսել։ Մեր երկրի համար լուրջ բան որոշելու իրավունք չունի, այլևս չունի։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է. Ինձ Ադրբեջանը 3 տեղեկացրել է, որ գիշերը տամոժն է դնելու մեր երկրում։ Հասկանում եք, թշնամիտ քեզ զանգում ասում է, որ քո երկու քաղաքները իրար կապող ճամփեն, երեկոյան արդեն իրենն է։ Կամ էլ կարող է հակառակ դե։ Նիկոլն է զանգում ասում Իլհամ ջան, արդեն ես ուրիշ ճանապարհ եմ ասֆալտել։ Վսյո, կարաս դա փակես։ Դե ուղիղ կապ ունեն, չէ՞։ Մի երկու ամիս առաջ ձեռք էին կառնում, որ եթե այսպես շարունակվի, կապան գնալու համար վիզա պետք է հանենք։ Այսօր անվտանգության խորհրդի քարտուղարն ասում է, կարող է պատահի վճարեք, որ գնաք կապան։ Գորիսից գալուց պետք է մի պահ մտնեք Ադրբեջանի տամոժնյա, վճարեք, ստանաք վիզա, նոր գնաք կապան։ Ասում է, բայց դե մենք էլ մեր կողմից ենք դնում մաքսակետ։ Էդ ինչի՞, որ կապանցում տաք վիզա, թե բարի գալուստ Հայաստան ասեք ադրբեջանցուն։ Նիկոլն էր ազգային ժողովի ամբիոնից ասում, պայմանավորվել են, որ Գորիս կապան ճանապարհը անարգել կերպով պետք է օգտագործվի Հայաստանի տրանսպորտային միջոցների ու բեռների տարածման համար։ Այսօր ասում է, մեզ տեղեկացրել են, որ չենք կարող, պետք է փող տանք, որ կարողանանք Գորիսից կապան գնալ։ Պետության ղեկավարի խոսքը զրո կշիռ ունի, այդ մեկ։ Երկրորդը, մի հարց տամ էլի, իսկ դու ով ես, որ գծես Հայաստանի սահմանները, այն էլ բանավոր, ուրա փաստաթուղթը, դու ինչ կապ ունես Հայաստանի սահմանների հետ, սահմանադրությունն ես, թիմիտ մեջ հանրահավաք ես արել, հանրաքվես արել, թե արդեն քո ալևի բանավոր խոսալով է որոշվում Սյունիքի, Տավուշի կամ Երևանի բնակիչները ինչ սահմաններով են ապրելու։ Իրականում ամեն ինչ կապիտուլյացիոն իշխանության տրամաբանության մեջ է։ Նույն բանը շարունակում է։ Բա որ ասում ենք, պատերազմն էլ պլանավորել ու պայմանավորվել են, հողերն էլ տենց են տվել, այնա որ 5000 երեխու դրեցին հողի տակ, թե չէ մնացածը նույնն է։ Նիկոլը մարդկանց հասցրել է ծանր վիճակին, որ իր ցանկացած դավաճանական ընտրություն պետք է համարի փրկություն։ Հասցնում է կապիտուլյացիայի ու ասում է, ժողովուրդ, կամ պետք է կապիտուլյացիա ստորագրեի, կամ պետք է սաղը զոհվեիք։ Բանավոր պայմանավորվում է, որ հողերը տա թշնամուն ու հայտարարում է, կամ պետք է զորքերը Սյունիքից հետ քաշեի, կամ պետք է պատերազմ լիներ։ Ասում է, կամ պետք է Ադրբեջանը Հայաստանում տամոժնի դներ, կամ պետք է միջանցք կունենար։ Սա այդքան պլոճիկ չունի, որ մեր պետության շահերը առաջ տանի։ Բերում է կրախի առաջ կանգնեցնում ու ասում, սա աղետի ամենափոքր տեսակներ եղածներից։ Տեխնոլոգիա է, ժողովուրդ, մարդկանց բերել ծանր փաստի առաջ ու ստիպել հաշտվել քո դավաճանական ընտրության հետ։ Արա, բայց խի պիտի սենց ըներ, որ մենք էլ տենց ընտրության առաջ կանգնենք, ինչի պիտի պատերազմ լիներ, ինչի պիտի պարտվեինք, հաղթած էինք, ժողովուրդ, լեզուներս էլ երկար, Ադրբեջանն էլ 25 տարի տեղից չէր կարողանում շարժվել, ո՞նց տենց մի անգամից կարողացավ հախներից զգա, ո՞նց։ Ինչ է կատարվում դրանից հետո։ Ո՞նց է ներկայացնում գերագույն գլխավոր հողտվողը։ Պարզ ասեմ, Սյունիքը կտրվում է Հայաստանից, իբր այլընտրանքային ճանապարհ են փռել, ասում են զատու լավ ասֆալտ է, բայց մարդիկ բողոքում են, որ անվտանգ չէ, մեքենատ կարող է ընկնել ձորը, մանավանդ ձմռանը, որովհետև նեղ է, ոլորանները շատ են, կահավորված չէ, ճանապարհը հանձնել է, մի հատ նեղ ասֆալտ է փռել ու դաժե դրա վրա է գովազդանում, թե տասնյակ տարիներ ասֆալտված չի եղել, ես եմ ասֆալտել, ջան դամ ասֆալտապատեիր, ինչ ես մեր ճանապարհ տվել ադրբեջանցում։ Ոնց որ վատ երազ լինի։ Անվտանգության խորհրդի քարտուղարը կանգնում սուտ է ասում, ասում է, որևէ գյուղ չի մնա շրջափակման մեջ։ Փաստացի որոտանցիները ասում են, որ շրջափակման մեջ են, Բարձրավանի բնակիչներն ասում են, որ շրջափակման մեջ են։ Վաղը այդ գյուղերը դատարկվելու են, մարդիկ իրենց անվտանգության համար, կրթության համար արտագաղթելու են ու ոչ ոք իրավունք չի ունենա նրանց մեղադրել։ Գյուղը, որը հայաթափվեց, տրվելու է Ադրբեջանի։ Ու Նիկոլը շարժվում է Ադրբեջանի Թուրքիայի գծած սցենարով։ Նրանք մեզ սկզբում քարոզում են, որ
հեսա Ադրբեջանի Թուրքիայի հետ առևտուր են կանելու։ Հետո փակում են Իրանի հետ ճանապարհը։ Փաստացի շուտով էլ Պարսկաստանից բեռների չենք սպասելու։ Այդ ճանապարհով դժվար թե գան։ Այն մի ճանապարհով պետք է փող մուծեն, մյուսն էլ անհարմար է։ Հայաստանը 3 կողմից հիմա արդեն շրջափակվել է։ Մեզ մնացել է միայն վրացական ուղությունը։ Սրանք ասում են անկլավներ ունենք, որ պետք է հանձնենք, ու արդեն տեղեկություններ կան, որ դրա մեջ մտնում է հայ-վրացական միջպետական ճանապարհի մի հատված։ Դա էլ են հանձնելու, 4 կողմից շրջափակեն ու ասեն ժողովուրդ, պետք է առևտուրը Ադրբեջանի հետ անենք, որ սովամահ չլինենք։ Մարդ կգժվես իրականությունից։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Այս կիրակի կապանում ընտրություններ են։ Պետքա վաղը ԿՊԱ-կանները գնան Ադրբեջանի տամոժնի, վիզա ստանան ու գնան կապան հանրահավաք անեն, որ կապանում ապագա կա։ Կիրակի ընտրություններ են, ու ինձ հետաքրքիր է ԿՊ-ի թեկնածուին ձայն տվող լինելու է։ Եթե այդ ԿՊԱ-կանը բացի իրենից ու ընտանիքի անդամներից այլ ձայն տարավ, ուրեմն կամ արժանի են կատարվողին, կամ նրանց դնդում պետք է ստուգել։ Տեսնենք վերջը հայ են թե թուրք։ Նիկոլ ընտրությունների ժամանակ կարողացավ զինվորականների ու եսիմինչերի շնորհիվ ձայն տանել Սյունիքում, ու ասել՝ «Տղերք, ժողովուրդը ողջունում է կապիտուլյացիան»։ Հիմա կապանի ժողովուրդ, կարող ես այլ ողջունես։ Ինչու պետք է վաղը ձեր միտինգին մարդ գա։ Ինչ երեսով պետք է այդ միտինգ անեն ԿՊԱ-կանները։ Ինչ են ասելու։ Ասելու են, դե Հայաստանից կտրվում ենք, զատու ասֆալտ ենք անելու։ Չես գժանոցի մեջ, եթե միևնույն է ԿՊ թեկնածուին կապանում ձեն տվող լինի, ուրեմն ոչ թե արժան են այս վիճակին, այլ ուրեմն ադրբեջանցի են այդ ձեն տվողները, որովհետև չկա այլ տարբերակ, չի լինում բնության մեջ տենց տեսակ, որ իր քաղաքը կտրում են մնացած երկրիցդ, բայց դու գնում ու չգիտեմ ինչի խաթեր ձեն ես տալիս այդ թուրքի կոշիկ լիզողներին։ Կապանցին, գորիսեցին, երևանցին պետք է դիմադրեն, թե չէ ժողովուրդ։ Այսօր հրապարակում ընդամենը մի քանի 100 հոգի մարդ են եկել իրենց բողոքը ասելու, մի քանի 100 հոգի ժողովուրդ էր ու 1000-ից ավելի ոստիկան։ Ոստիկանը մերը չէ ժողովուրդ, նա եկել ու պաշտպանում էր հողատուներին, Սյունիքը հանձնողներին ու այդ ընդդիմացողներին ստից բանի համար բերման ենթարկում, ու չասեք ընտանիք է պահում, որովհետև եթե ընտանիք պահելու համար ոստիկանի սուրացումները արդարացնում ենք, ուրեմն ընտանիք պահելու համար 5 միլիարդ դոլարով ասենք հայրենիքը հանձնողներին էլ պետք է արդարացնենք։ Ոստիկան, ադրբեջանցիները եկել են հյուսիսային պողոտայում հարցում են անում, ռեպորտաժ են անում ու ասում են, մեր ձեռքը պետք է պինդ դնենք Երևանի զարկերակին, ուր է իր, ԱԱԾ-ը ուր է իր։ Հա, այն տարիքով տիկնոշն էիք թևերից քարշ տալիս ձեր վարանոկը։ Կարճ ասած, ֆիքսենք երկու բան։ Նիկոլը Հայաստանի վերաբերյալ ոչինչ չի որոշում այլևս։ Նիկոլը անգամ ինքն իր համար այլևս ոչինչ չի որոշում։ Երկրորդ, քանի Նիկոլը կա, նման բաներ լիքը լինելու են։ Հայաստանը որպես պետություն դիմադրողականություն հիմա չունի։ Նիկոլը հիմա չունի պլան, բայց Հայաստանի վերաբերյալ պլաններ ունեն թշնամիները, ու Նիկոլը գնում է նրանց օրակարգով։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը հանձնում է մետր առ մետր։ Վաղը կհոգնի այդքան կարճ քայլերից ու արդեն կհանձնի կիլոմետրերով։ Սրա համար կարմիր գից չկա։ Նա պատրաստ է հանձնել մինչև Երևան։ Նա պատրաստ է Հայաստանը հանձնել Ադրբեջանին, մենակ թե ինքը լինի գուբերնատոր։ Ինձ հետաքրքիր է, ժողովուրդ, քո կարմիր գիծը որտեղ է։ Խնդիրն այլևս Նիկոլի մեջ չէ, մենք նրան ճանաչում ենք, ու նա չի թաքցնում, թե ով է, ինչի է պատրաստ։ Խնդիրը մեր մեջ է, ՀՀ քաղաքացու մեջ է։ Նրան քվյարկած 690,000-ի մեջ է։ Վաղը կարող է այլևս ոչ ոք չկարողանա փրկել։